Ռուսաստանի նախագահը ծավալուն հոդվածում նախ պատմական ակնարկով փաստում է, որ ռուսների և ուկրաինացիների միասնությունը դարերի պատմություն ունի։ Հետո ակնարկում է, որ այսօրվա Ուկրաինան ամբողջությամբ խորհրդային դարաշրջանի զավակն է։ Պուտինն անդրադառնում է մեր օրերի գործընթացներին և գրում, որ վերջին տարիներին առաջացած պատը ընդհանուր ողբերգություն է։ Սա նախ և առաջ մեր սեփական սխալների հետևանքն է, որոնք թույլ ենք տվել տարբեր ժամանակներում, բայց և այն ուժերի նպատակադրված աշխատանքի հետևանքն է, որոնք միշտ ձգտել են խաթարել մեր միասնությունը։ Բանաձև, որը հայտնի անհիշելի ժամանակներից, բաժանիր, որ տիրես, ոչ մի նոր բան։ Պուտինի դիտարկմամբ Ուկրաինայի նախկին ու գործող ղեկավարները երկիրն ամբողջությամբ հանձնել են արտաքին կառավարման, և այս գործընթացը Ուկրաինային քայլ առ քայլ ներքաշում է վտանգավոր աշխարհակահաղական խաղի մեջ։ Հակառակ Ռուսաստան նախագծի արևմտյան հեղինակներն այնպես են կարգավորում ուկրաինական քաղաքական համակարգը, որ նախագահները, պատգամավորները, նախարարները փոխվեն, բայց անփոփոխ մնա Ռուսաստանի հանդեպ թշնամանքը։ Պատմական օրինակներով և ներկան վերլուծելով Ռուսաստանի նախագահն ընդգծում է, որ Ռուսաստանի հանդեպ թշնամական վերաբերմունքը լավ բանի չի հանգեցնի, նաև հավելում է, որ պատրաստ է պաշտոնական Կիևի հետ քննարկել ամենազգայուն հարցերը։ Բայց կարևոր է հասկանալ, որ գործընկերը ցեփական ազգային շահերն է պաշտպանում, ոչ թե Ռուսաստանի դեմ պայքարելու գործիք է դարձել ինչ-որ մեկի ձեռքին։ Ուկրաինայի նախագահը հեգնական մեկնաբանություն է արել, նշելով, թե Պուտինի ծավալուն հոդվածն ամբողջությամբ չի կարդացել։ Զելենսկին հատկապես հետ ակրկրել է այն, որ հոդվածը հրապարակվել են նաև ուկրաիներեն։ Հաճելի է, որ մարդն ուկրաիներեն գիտի։ Եթե Ռուսաստանի նախագահն արդեն սկսել է ուկրաիներեն գրել, նշանակում է, որ մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Ուկրաինայի նախագահը նկատել է, որ Պուտինը լուրջ աշխատանք է կատարել և հոդվածի վրա շատ ժամանակ է ծախսել։ Ինձ հետ հանդիպման համար Պուտինը չգիտես ինչու ժամանակ չունի, չգիտեի, թե ինչի վրա է ծախսում ժամանակը, հիմա տեսնում եմ, չնայած մենք կարող էինք քննարկել այն, ինչի մասին նա գրել է, գուցե նոր հոդվածի համար նրան նյութեր տրամադրեմ։ Հոդվածի հրապարակումից հետո Ռուսաստանի նախագահը նաև հարցազրույց է տվել, կարծում է, որ Ուկրաինայում հոդվածն ուշադիր չեն կարդացել, նաև պարզաբանում է, թե ում էր ուղված երկլեզու հոդվածը։ Մեզ բոլորիս և այն մարդկանց, որ ապրում են այսօրվա Ռուսաստանում, և նրանց, որ ապրում են այսօրվա Ուկրաինայում, և նաև Ուկրաինայի քաղաքական ղեկավարների հովանավորներին։ Պուտինն ընդգծում է, որ Ռուսաստանը երբեք հակա Ուկրաինա չի եղել և չի լինի, ինչպիսին կլինի Ուկրաինան, պետք է որոշեն այդ երկրի քաղաքացիները։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։